Հանուն հոր եւ որդու եւ օգուս է փողոց։ Եվ երբ նրանք Երիքովից դուրս էին գալիս, Հիսուսի ետևից բազում ժողովուրդ գնաց, եւ ահա երկու կույրեր նստած էին ճանապարհի եզերքին։ Երբ լսեցին, թե Հիսուսն անցնում է, աղաղակեցին եւ ասացին. Ողորմիր մեզ, Հիսուս, Դավթի որդի, եւ ամբողջ հանդիմանեց նրանց, որ լռեն։ Իսկ նրանք առավել եւս աղաղակում էին եւ ասում. Ողորմիր մեզ, Տեր, Դավթի որդի։ Հիսուս տեղում կանգ առավ, կանչեց նրանց եւ ասաց. Ինչ եք կամենում, որ ձեզ անեմ։ Նրանք ասացին, որ մեր աչքերը բացվեն, Տեր։ Եվ գտալով Հիսուս դիպավ նրանց աչքերին, եւ նրանք իսկույն տեսան եւ գնացին նրա ետևից։ Երբ Երուսաղեմին մոտեցան եւ եկան Բեթփագե, Ձիթենյաց լեռան մոտ, այն ժամանակ Հիսուս իր աշակերտներից երկուսին ուղարկեց եւ նրանց ասաց. Գնացեք այդ գյուղը, որ ձեր դիմաց է, եւ այնտեղ կգտնեք կապված մի էշ եւ նրա հետ մի քուրակ, արձակեցեք, բերեք ինձ, եւ եթե մեկը ձեզ բան ասի, կասեք, որ տիրոջը պետք են, եւ նա իսկույն դրանք կուղարկի։ Բայց այս բոլորը եղավ, որպեսզի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է. ասացեք Սիոնի դստերը, ահա դեպի քեզ է գալիս քո թագավորը, հեզ եւ նստած էշի եւ էշի քուրակի վրա։ Աշակերտները գնացին եւ արեցին ինչպես Հիսուս իրենց հրամայել էր, եւ էշն ու քուրակը բերեցին, նրանց վրա զգեստներ գցեցին, եւ նա նստեց նրան դրանց վրա, եւ բազում ժողովուրդ իրենց զգեստները փռեցին ճանապարհի վրա, իսկ ուրիշներ ծառերի ճյուղեր էին կտրում եւ սփռում ճանապարհի վրա։ Արջևից եւ տեղից գնացող ժողովրդի բազմությունը աղաղակում էր եւ ասում. Օրդնություն Դավթի որդուն, օրդնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրդնություն բարձունքներում։ Եվ երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց եւ ասում էին. Ով է սա? Իսկ ժողովրդի բազմությունն ասում էր. Սա Հիսուս Մարգարեն է, որ Գալիլեայի Նազարեթ քաղաքից է։ Եվ Հիսուս մտավ տաճար եւ դուրս հանեց բոլոր նրանց, ովքեր տաճարի մեջ վաճառում ու գնումներ էին անում, եւ շուրջ տվեց լումայափողների սեղանները եւ աղավնե վաճառների աթոռները, եւ նրանց ասաց. Գրված է. Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք արել այդ։ Տաճարի մեջ կույրեր եւ կաղեր Հիսուսին մոտեցան եւ նրանց բժշկեց։ Երբ քահանապետերն ու օրենսգետները տեսան այն սքանչելիքները, որ նա արեց, եւ մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում. օրդնություն Դավթի որդուն, բարկացան եւ ասացին նրան. Լսում ես, դրանք ինչ են ասում։ Հիսուս նրանց ասաց. Այո, դուք չեք կարդացել, թե երեխաների եւ ծծկերների բերանով օրդնություն կատարեցի, եւ նրանց թողեց, ելավ քաղաքի դուրս դեպի Բեթանիա եւ այնտեղ գիշերեց։ Այսօր ծաղկազարդ է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթական հրաշափառ մուտքը Երուսաղեմ իր հարությունից ուղիղ մեկ շաբաթ առաջ։ Օրդնյալ եկյալ անվամբ տյար, օրդնյալ, որ գալոց տես օրդնություն ի բարձունս։ Ծաղկազարդը մեծ պահքի 7-րդ կիրակին է։ Հիշատակը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մուտ գործելու։ Ծաղկազարդին հաջորդում է ավակ շաբաթը, ուր հիշում են մեր Տիրոջ երկրային կյանքի վերջին օրերի տնորինությունները։ Երբ Հիսուս իր աշակերտների հետ դուրս եկավ Երիքովից, երկու կույրեր, որոնք նստած էին ճանապարհին, իմանալով, որ Հիսուսն է անցնում, աղաղակեցին. Ողորմիր մեզ, Հիսուս, Դավթի որդի։
Հիսուս գտալով նրանց բժշկեց եւ շարունակեց իր ճանապարհը։ Մոտենալով Երուսաղեմին նրանք եկան Բեթփագե եւ Հիսուս իր աշակերտներից երկուսին ուղարկեց այդ գյուղը, պատվիրելով այնտեղից բերել մի էշ եւ նրա հետ մի ավանակ։ Հիսուս ասաց նաեւ, որ եթե որևէ մեկը արգելի նրանց, ասեն, որ դրանք իրենց տիրոջը պետք են։ Այդպես էլ եղավ։ Փողոցում կապված էշն ու ավազակ արձակեցին եւ բերեցին Հիսուսի մոտ։ Նրանց վրա իրենց զգեստները գցեցին, իսկ բազում մարդիկ, հանելով իրենց զգեստները, փռեցին ճանապարհի վրա, այն ճանապարհի, որտեղով պիտի անցներ Հիսուս։ Ժողովուրդն աղաղակում էր եւ ասում. «Օրդնություն Դավթի որդուն, օրդնյալ ենա, որ գալիս է Տիրոջ անունով, օրդնություն բարձունքներում»։ Եվ կատարվեց այն, ինչի մասին հնում աղաղակում էին մարգարեները, երազելով տեսնել այդ օրը։ Հուդայից իշխան չի պակասելու, և ոչ էլ առաջնորդ նրա կողերից, մինչև գանա, ում պատկանում են հանդերձյալները։ Նրան են սպասում ժողովուրդները, իր ավանակը կապի որդից, իսկ որդի ոստից, էշի քուրակը, իր պատմությանը կլվա գինով և իր հագուստը խաղողի արյամբ։ Ծննդոց գրքից էր մարգարեությունը։ Հիսուս եկավ ավետարանելու աղքատներին, բժշկելու սրտով բեկվածներին, գերիներին ազատելու, քույրերին տեսողություն պարգևելու, ինչպես մարգարեացել էր Եսային։ Շատ քույրեր դիմելով Հիսուսին բժշկվեցին, ինչպես Երիքովի փողոցի քույրերը, և շատ տեսնողներ գայթակղվելով այդպես էլ քույր մնացին և չճանաչեցին Հիսուսին։ Ավելին, այդ նույն ամբոխը մի քանի օր հետո աղաղակելու էր. «Խաչը հանիր դրան»։ Ինչպես պատմում է ավետարանիչը, Երուսաղեմում հայտնի Բեթեսդայի ավազանի ջրերը ժամանակ առ ժամանակ ալեխառնվում էին և բժշկություն պարգևում նրան, ով այդ պահին առաջինն էր իջնում ավազանի մեջ։ Բայց երկնային Բեթեսդայի եկեղեցու ավազանը մինչև այսօր միշտ ալեհույս վիճակում է և բոլոր մոտեցողներին կյանք է պարգևում, բժշկելով հոգևոր կուրությունը։ Ուրախացիր, Սիոնի դուստրը, քանի որ Սիոնի, այսինքն եկեղեցու ավազանում զավակներ են ծնվում, ովքեր արդար, փրկագործ ու խոնար թագավորին նստած էշի և էշի քուրակի վրա պիտի ելնեն դիմավորելու, որպեսզի խաղաղությամբ իջնի մարդկանց սրտերի մեջ, հաստատվի Աստծո թագավորությունը մեր մեջ, ծովից մինչև ծով և գետերից մինչև երկրի ծագերը, Զաքարիա։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս իր թագավորությունը հաստատելու համար շատ բանի կարիք չուներ։ Նրա աշակերտներից երկուսը համաձայն ավանդության Պետրոսն ու Հովհաննեսը Բեթփագեից ընդամենը մի էշ և էշի քուրակ բերել արձակեցին ու բերեցին նրա համար։ «Տիրոջը պետք են»։ Ասացին նրանք, երբ այնտեղ փողոցում կանգնած մարդիկ ընդդիմացան։ Այսօր էլ գրեթե վիճակը նույնն է։ Աշխարհը փողոցում կանգնածները չեն սիրում, երբ կապվածներին արձակում են։ Նրանք ուզում են մարդկանց տեսնել միշտ կապված վիճակում, բայց Հիսուսի խոսքը իշխանություն ունի բոլորի վրա և կարող է արձակել բոլոր կապվածներին, որտեղ էլ որ նրանք լինեն։ Շատ մեկնիչներ այդ դրվագում Պետրոսին համեմատել են հին կտակարանյան մարգարեների ու նահապետների հետ, քանի որ նա առաքյալների մեջ ամենատարիքովն էր, իսկ Հովհաննեսին նոր կտակարանյան առաքելական դասի հետ, քանի որ Հովհաննեսը ամենաերիտասարդն էր։ Հիսուս միայն նրանց և նրանց հաջորդներին, այսինքն եկեղեցուն տվեց արձակելու իշխանություն։ Հիսուսի ավանակի վրա նստելը խորհրդանշում էր այն, որ հետ այսու մարդկությունը Հիսուսի լուծը պիտի կրի, նրա սիրո պատվիրաններով կամ նոր օրենքով
պիտի մտնի Երուսաղեմ, Աստծո թագավորություն, իսկ այն ճանապարհը խոնարհության ճանապարհ է, որովհետև խոնար հոգին Աստված չի արհամարում, Սաղմոս. Հանդերձները էշի վրա գցելը ավազանի միջոցով մաքրվելն է խորհրդանշում, քանի որ մերկանալով մեր հին հանդերձներից նորն ենք հագնում, ինչպես ասում է մկրտության բանաձևում, որ ի Քրիստոս մկրտեցայք, ըստ Քրիստոս զգեցյալ եք, ալելույա, որ Քրիստոսով մկրտվեցիք, Քրիստոսին եք հագել, ալելույա. Իսկ ճանապարհին հանդերձներ փռելը Հիսուսին երկրպագելն է խորհրդանշում. Մենք ճանապարհ ենք պատրաստում նրա համար, մեր անձերը նվիրում ենք նրան, մեր նախածնողները զգեստի նմանությամբ տերևներով փորձեցին ծածկել իրենց մեղքերը, իսկ այսօր մենք մերկանում ենք խոստովանելով նրա առաջ մեր մեղքերը, եւ միայն այդ ճանապարհով ազատվում մեղքի անեծքից։ Արմավենու ճյուղերը մեր ընծաներն են, մեր տիրոջը, ինչպես ծննդյան օրը մոգերի բերած ընծաները, նրան ճանաչում ենք որպես թագավոր հաղթական պսակը գլխին, անեծք վերացնող եւ մեզ կենթանություն պարգևող։ Մեզանում ընդունված է արմավենու փոխարեն ուռենու ոստեր օրտնել ծաղկազարդին, ուռենու ոստերը, որոնք անպտուղ են, խորհրդանշում են հեթանոսներին, որոնք անպտուղ էին եւ պտղաբերեցին միայն Քրիստոսին ընծայվելուց հետո, ոստերի փափկությունը դարձյալ խորհրդանշում է Քրիստոսի հետևողների խոնարհությունը, իսկ ոստի սնամեջ լինելը հոգով աղքատությունն է, որն ունեցողներին երանի է տալիս մեր Տերը։ Քրիստոսի հետևորդները պետք է դատարկ լինեն աշխարհի մեղքի փարթամությունից, որպեսզի մաքուր սրտով կարողանան փառաբանել տիրոջը ասելով. Օֆսաննա բարձյալին, օրդնյալ լինի նա, որ գալիս է տիրոջ անունով։ Թող Աստծո ողորմությունը, շնորհը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։